Yolçiyan Production'ı nerkayet sunma. Yolçiyan Production. Marun Kambaryan, Bikin Kalantayan, Şarş Murat Kalın, Zezniz Ol, Nerkadır Nüvesi, Yar Kesay, Kıskan Mekli, Şap Olur, Kıskan Mekli, Mekalaki, Şnurak Kalın, Zezniz, Vorpes, Korsar Ruhi, Navakan, Mantanlı, Durekar, Kutmek, Kovka, Kalınetsin. Yedirin Bek Kalın, İste Sıksek, Bayt Sıksek, Uçaraç, Ստեղ մի քանի հարց է կարգավորական ուղղակի ճշտել ու բաներ ունենք դեր պատասխաններ չեն ստացել տարածքայինից եթե թույլ եք տալի ես առանց սրանց քննարկել թույլ եք տալ երկրորդ երրորդ չորրորդ ու ցերորդ տասերեք տասնչորս երրորդ հարցը օրակարգ ցանենք մյուս լիստերին պատրաստ կբերենք մենք մի աշխատ ենք որ հիշարենք օրակի ունենք Բայց այսօր տենց է ստացի։ Են ինչ վերաբերվում է Մամիկո Նաստանյանի Նաստանյան դաշինքին, ես դեկտեմբերի 7-ին նիստի ժամանակ եմ եղել, դատական նիստի ժամանակ, Նաստանյանը նիստի ժամանակ հայտարարել է, որ մենք մեր քաղաքին ոչ մի դրական աշխատանքների չոր պլանավորում մենք դեմ չենք, եւ ես պայմանավորվել եմ հաջորդ օրը գնացել եմ հանդիպել իր հետ, Եվ ինք ինձ հազարարել է, որ հայտարարել է, որ եթե մեր ներկայությամբ նիստը կայանում է, ուրեմն մեր մասնակցությունը ինքը հազարարել է, որ պարտադիր լինի։ Եվ իրալ է ձեզ։ Ես իր այդ ճշտել եմ, ինքը հայտարարել է, ոնց որ ասեցի։ Այսինքն, այս 16 կետը, այդ մեքենաները, որ պետք է գնենք քաղաքի մար, այդ բարեկարգում, այդ լուսավորությունը ինչը, որ պետք է լինի, դա բոլորովին կապ չունի, այդ հարց ցավը նրանում է, որ մենք առանձնացնում ենք, մենք չենք առանձնացնում, որն է մեր տնտեսական խնդիրները, որը քաղաքական։ Որտեղ կան խմբավորումներ, որ միշտ մտածում են, ինչքան վատ, այնքան լավ։ Ես արդեն ասեցի իր կարծիքը մեր ներկայության մասին, իր այդպես բոլորը համաձայնացած է, և ես բոլորիս ցանկանում եմ, որ մահ ի նպաստ մեր քաղաքի, չէ որ ինքն էլ ասա, որ այս ինչը որ կատարվում է, դա մեր ընտրական խոսումները շարքեցել է։ Կարծում եմ, մենք կհարթենք այս տնտեսական խնդիրները ինչը որ մեր մոտ առաջացել է։ Իսկ երկրորդ մասը, որ առանձնացնենք, քաղաքականը կարծում եմ, որ դա կհարթվի ինչ-որ չափով էլ համոզված է։ Նույնպես բոլորն են ողջունում, ողջունում են բոլորին, ուրախ եմ, որ Վանաձոր համայնքի համար այս կանոնը նիստը կայանում է, իմ որոշումը կայացվել է ինձ համար շատ դժվար պայմաններում, այն ինձ հեշտ չի դրվել, Եվ որոշումը կայացրել եմ, որտեղ իմ ընտանիքը ապրում է այստեղ շատ երկար ժամանակ, գրեթե 10 սերունդ մենք Կիրովականին, Ղարաքելիսային և Վանաձորի բնակիչներն ենք, իմ տարիքը եւ 99 թվականից փորձառությունը ավարտել եմ Գալգում, ինձ հանգեցրել է այս շատ դժվար և պատասխանատու որոշման։ Կարծում եմ իմ ներկայինները և ավականում ինստին մասնակցելը նպաստելու է նաև մեր քաղաքի բազմում խնդիրները լուծմանը և արդարացնելու է իմ երկար տարիների ընտրողների պահանջները և մոտեցումները, որոնք կապված են իմ ազի հետ։ Շնորհակալություն, տարի ընթացք։ Ասլանյանը մեր խոսակցությունից ելնելով հանձնարարել է, որ անպայման դամ, այս ինչը որ դու տեսակ է 16 կետերը, որոնք որ պետք է քաղաքի համար և լուսավորություն, և բարեկարգում, և մանկապարտեզների շինարարություն, որ պետք է կատարվի, դա նաև մեր ընտրական խոստումների շարքից ինքը ինձ որ դուրեց, որ անպայման մասնակցեմ, որ այդ աշխատանքները կատարեմ։ Իսկ ձեր թիմի մենակ
Ես խոսացի իմ հանդիպման մասին, այն ինչը ինձ հանձնարարել է, ներկայացրեցի եւ կատարեցին այն ինչ խմբակցության ղեկավարը հանձնարարել է։ Իսկ խոստումներ եղել են քաղաքապետի կողմից ճշտում նշանակումից հայերեն մանաչիկ։ Ինչպես հիմա շատ ձայն տարածում ակտած այդ խոսակցությունը։ Ես 22 տարի եմ ավականու անդամեմ, ոչ մի նման գործակցերի մեջ չեմ մտել քաղաքապետարանի մեջ, ոչ տարածքի առումով, ոչ այլ մյուս առումով։ Եվ այդ ձեր տված հարցը նաև վերաբերվում է դրան, բացառվում է, որ ես որևէ աշխատանք կպահանջեմ քաղաքապետարանի։ Դուք չեք պահանջ, իսկ առաջարկ եղել է։ Չէ։ Ավականու երկու անդամները, Տիկին Քալանթարյանը, պարոն Ղամբարյանը, փորձառու ավականու անդամներ են, իրանք այսօր ինչ արել են, իշա իրանց քաղաքի են արել։ Իրանք փորձառու ավականու անդամներ են, իրանք գիտեն ավականու ինստիտուտը ինչ է, եկել են իշա իրանց քաղաքի, քվյարկել են, գնացել են։ Իմ խոն շնորհակալությունն եմ հայտնում բոլոր ավականու անդամներին, Ղամբարյան, Սերյանին, Տիկին Քալանթարյանին, իշա իրանց քաղաքին իրանք եկել են քվյարկել։ Երկար ժամանակ շատ ծրագրեր չէր, հնարավոր չէր իրականացվի, քանի որ պետք է ավականու որոշումը լինի։ Հիմա ինչ է սպասվում է քաղաք։ Հիմա Վանաձորին սպասվում է միայն ծաղկում շրջան, ասֆալտապատում կա, լուսավորություններ կա, մանկապարտեզներ կա, տեխնիկային թատրոն կա, տանիքների վերանորոգում կա, գարունը գործընթացը կսկսվի։